Ոչստանեմ երկին, շեմ գրկեմ գրկին, նստած է սես քարին, բչում եմ է ուս քամին։ Չկա հայկական շոու բիզնեսի պատմության մեջ ավելի հիթային երգ, քան քամին փչինը։ Բոլորը գիտեն, որ դա երգում է հայ տղեկ խումբը ու ինչ-որ մեկը։ Սիրուշոն ու Արամ Ասատրյանը։ Ու հաջորդ օրը, երբ մենք զարթնեցինք, սաղ քաղաքը երգ է լսում։ 3 տարվա ինչ-որ պայմանագրով, որ եթե չեմ սխալվում, այդ երգը չենք կարա վաճառենք։ Մի խոսքով ստրկության նման համալյար Սուզին, ով խմբի լիդերներ, առաջատարներ, գնաց հակառակորդ թիմ, հայ թիմ, հայ տղեկի հետ ակնհայտ էր, որ կա ինչ-որ կոնֆլիկտ։ Նիքը ռեփ արտիստներ է, որ ասենք, չգիտեմ, ես զարմանում եմ, այդ մարդը ոնց հայաթուն տրոբով չեն տխում։ Ու պատերազմից հետո դուրս եկար Հայաստանից, պատերազմի ելքը որևէ կերպով հանդարձավ քո որոշման վրա Հայաստանից դուրս գալու։ Ինչ-որ չափով հնարավոր է, հա, Գրեմի Աստանում հիփ-հոփի համար մի տղա, ով ռեփ արտիստ է, ու ինքը բացայտ գեյ է։ Խանձելը լավ բան չի, մարջի։ Ես մարդը, որ պարզվի գեյ է, ինչ կանեի։ Ոչ մի բան չի գիտեմ։ Դարի կոնկրետ խոսենք։ Աջ 0 դանակովը։ Հաղորդման հովանավորներ Alliance Partners Insurance, Venus Gifts, Oasis Restaurant, Caviar and Delicatessen Նպարատուն, Joy Tours and Travel, Competition Collision Center, MX Motors Lounge and Leasing, AML Academy and Beyond Beauty Parole. Հատուկ շնորհակալություն Vertigo Event Venue սրահին, AY Flowers ծաղկի խանութին։Ողջույն, դուք YouTube-ի անիմալիքում եք, դիտում եք տետատետի հերթական թողարկումը, այսօր ինձ հետ մեծ հայքից Նարեկն է։ Նարեկ, ողջույն։ Բարև մեր ջան։ Շատ ուրախ եմ, որ ժամանակ ես գտել ու այստեղ ես։ Նախ արի մի հատ հասկանանք, ինչ ես անում Միացյալ Նահանգներում։ Միացյալ Նահանգներում արդեն մոտավորապես մի տարի է ստեղ եմ, մի քիչ ավել, մի տարի մի ամիս։ Եկել եմ, փորձում եմ այստեղ հաստատեմ։ Լավ, բոլորը շոու բիզնեսից շատերը, վստահ եմ, որ շրջապատի շատերը այստեղ գալիս են բիզնես անելու, գործ անելու, բոլորս գիտենք, որ գործն են անում։ Այդ քո դեպքում ին դեպքում ցավոք սրտի տենց չի, քանի որ հիմա ճիշտ ասած ավելի շատ ուզում եմ զբաղվել իմ կարիերայով, որտեվ այդքան շատ ժամանակ էլ չունեմ, ինձ թվում է, որ ասենք 50-ում սկսեմ ստեղ ինչ-որ բաներ անել։ Հիմա ավելի շատ կենտրոնացած եմ ալբոմիս, նոր տեսահոլովակների նախապատրաստում, սենց ինչ-որ պրոյեկտների մեջ եմ, դրա համար ավելի շատ ժամանակս դրա հետո բացի դրանից։ Այս հիշում 2006-ին, երբ ես աշխատում էի ամսագրերից մեկում, դուք էլ ձեր առաջին տեսահոլովակն էիք անում Հայկ խմբով, չկա հայկական շոու բիզնեսի պատմության մեջ ավելի հիթային երգ, ավելի հայտնի երգ, քան քամի փչինը։ Բոլոր ժամանակների ամենամեծ հիթերից մեկն է դա։ Այ ինչ տեղի ունեցավ քամի փչի ժամանակ։ Ոչ մեկ այդ լեգենդար երգի պատմությունը չգիտի։ Քամի փչին դե շատ տեղին, երևի քեզ էլ եմ ասել, այդ հաստատ առի տեղելա, որ այդպես ձայնագրել ենք, շուտ նա պատկերացնելով, որ կարա տենց երկ դառնա, տենց հիթ դառնա, ու դաժե տեսալովակն ենք նկարել, տենց ինչ որ փող չկար, բան ասած էլ այդ տարիների։ Արի մոտ հերթով խոսանք այդ պրոցեսի մասին, որովհետև ինձ թվում է շատ կարևոր բան է, որ ինչ որ միտեղ ֆիքսվի այդ երկի պատմությունը։ Քամի փչին, ես հիշում եմ, որ տարածվեց նախ հեռախոսներով։ Այն ժամանակ իրար Իկապորտով կանգնելուց տարածվեցին երկեր էին ուղարկում, բոլորը գիտեին, որ դա երգում է հայ տղեկ խումբը ու ինչ որ մեկը։ Սիրուշոն ու Արամ Ասատրյանը։ Արամ Ասատրյանը եւ ու դուք շատ արագ կողմնորոշվեցիք, որ պետքա կլիպ անեք։ Կարծեմ Նարեկ Ադոնցը ձեզ օգնեց։ Նարեկ Ադոնցը իմ մանկական ընկերներից է, ինքը ռեժիսորն էր այդ ժամանակ, դե բնականաբար ոչ մեկս փորձ չունեինք, հենց Նարեկն էլ ռեժիսուրայի մեջ փորձ չուներ,
բայց տենց որոշեցինք, որ մենք հարցեն էր, որ մենք զարթնեցինք ու այդ երկը հենց բարի զբուն իմաստով մի օրվա մեջ, այսինքն այդ երկը վերցրել էինք ստուդիայից ու հաջորդ օրը, երբ որ այդ երկը արդեն մեր մոտ էր, չգիտենք ոնց հասավ արդեն ինչ-որ մարդկանց, ու հաջորդ օրը, երբ մենք զարթնեցինք, Սաղ քաղաքը այդ երկն էր լսում, իսկականից տենց ֆանտաստիկ կինոյի տիպի միա տենց բան էր, հա։ Եթե փորձենք համեմատել մարքեթինգի առումով ինչ որ ձեր հետ տեղի ա ունեցել, ես օրինակ կարամ մտածեմ, որ դա նույն բանն է, ինչ Քիմ Քարդաշյանի հետ ա տեղի ունեցել։ Ուղղակի վիդեոն տարածվել ա, այս դեպքում աուդիոն ա տարածվել ու դուք մի օրում դարել եք հայտ։ Պրոստը մեր հետևից բաներ չխոսացին, էլ նորմալ սահունը։ Բայց Քարդաշյանը կարողացավ դրա վրա ստեղծել empire, մի հատ ինչ որ կայսրություն, դուք դա չկարողացաք։ Մենք չկարողացանք, որովհետև ճիշտ ասած, մենք ոչ մոգ, մեզանից ոչ մեկ, թե երաշտական ասպարեզում, թե ընդհանրապես շոու բիզնեսում, ընդհանրապես ոչ մի բանից տեղյակ չէինք ու պարզապես, ասենք, ջահելներ էին էմոցիաներով, ուզում էին երգել, բան, սենց ինչ-որ ինքնաբուխ ձևավորված խումբ էր, որ ոչ ուներ պրոդյուսեր, ոչ մի բան, մի խոսքով, պրոստը լավ երգ էր եղել ու տենց տարածվեց, մենք էլ այդ ալիքի տակ տենց ինչ ոնց որ կպավ էլի, տենց առանց դրա, բացի դրանից ուրիշ ոչ մի բան։ Դարտես այդ երգը, որը դարավ հայտնի, քո եղբոր Ֆելոյի, Հրանտոյի, Սյուզի եւ Հայկի աշխատանքներ։ Երգը գրել էր կամ օգնել էր գրելուն Դերհովան։ Չէ, Դերհովան ընդամենը ձայնագրությունն էր արել, մեկ էլ միքս մաստերինգը։ Բայց ինչու էր մեր մոտ, մեդիայի մոտ այդ պահին, ովքեր որ աշխատում էին մեդիայում, տպավորություն, որ դա Դերհովայի երգն է։ Ով էր, ո՞նց էիք գրել երգը, ով էր բերել։ Ես կոնկրետ ասեմ, այդ օրն էլ եմ հիշում, ձևն էլ նստածս դիրքն էր այդ երգը գրելուց։ Այդ երգը Հայկը Հարությունյան, դե քանի որ ինքը այն ժամանակ կոնսերվատորիում էր սովորում, մենակ ինքը ուներ կրթություն երաժշտական ու մենակ ինքը ուներ համբյուտեր տանը։ Ինքը դրանից առաջ, ասենք, մի տարի մոտավորապես իրար հետ տենց փորձում էինք ինչ-որ երգեր գրել։ Ինքը ասենք գնում էինք իրանց տուն, ինչ որ բան մոտիվ էր նվագում կամ չգիտեմ, տենց իրար հետ բան էինք անում, այդ երգը կոնկրետ զանգեց, ասես մի հատ հավաքվենք էլի այսօր բան, տես գնացինք ինչ որ տես նվագեց բան, արդեն ինչ որ մոտավորապես նվագեց, արի կոնկրետ խոսենք, նվագեց ինքը մեղեդին, դուք գրեցիք վրի, այսինքն ստացվում է Հայկոյի երգ։ Մտա դուռը բացեցի։ Դանակա։ Որձը Ռոբերտան։ Այդ չէ, Հայկը մեղեդին, Հայկը գրեթե երաժշտության ամեն ինչը արդեն արել էր, այսինքն այդ հայտնի ակարդիոնի այդ բանը, մասը արդեն այդ ինչ որ դարավ հիթ, սենց ասած, այդ Հայկը նվագել էր արդեն, մենք միասին գնացինք, նստեցինք, բարերը սկսեցինք, դաժե մենք երկ ունեինք դրանից առաջա, նոր հիշեցի, որ ռեպի հատվածներից ինչ որ մի քառատող կարողական մի քիչ շատ այդ հին երկից դրեցինք, տենց մի խոսքով կարեկցիա արեցինք եղած տեքստերը, բան, գնացինք զայնագրվանք։ Նարեկ ջան, ով ա գրել երգը, եթե չեմ, ես հետ եմ ասում, Հայկն ա գրել, մենք Հայկը, մենք, բայց Դերհովան բացարձակ կապչունի դրա կողքից անցել է, քաչալ տղա էր էլի մեր նման, չէ, ինքը ընդհանրապես երգի ստեղծման, ասենց ասած, որպես ստեղծագործական մասով իրան մենակ ասում են ձայնագրությունն ա, որ իրա մոտ ձայնագրվել ենք անվճար կոնտրակտով, այդ էլ էսա կասեմ առանձին, ու միքս մաստերինգը մի խոսքով այդ բանը, այդ կոնտրակտի մասին, դե այն ժամանակ, քանի որ ասնշեցի, տենց ինչ-որ փող չկար, չէինք էլ ջոգում, դաժե չգիտենք ինչ որտեղ գնանք, որ լավ միքս արվի, մի խոսքով ես առանձին ծանոթացել էի Դերհովայի հետ, դրանից առաջ մի հատ ինչ-որ խումբ էր ուզում ինքը հավաքել Linkin Park-ի նման, ես էլ լնեի ռեպը, ռեպ կարդացողը մեջի, դե տենց այդ չստացվեց ու ես տենց ինչ-որ հերակատ շփվում է իրա հետ, դու ասի ախպեր, մենք խումբ ունենք, երկ ունենք, այդ քո Linkin Park-ը չի, ոչ չի, մերը չի, ու պայմանավորվեցինք, որ ձայնագրվենք, ինքն էլ միքս մաստերը անի, ասեց ես անվճար կանեմ, բայց 3 տարվա ինչ-որ պայմանագրով
որ եթե չեմ սխալվում, այդ երգը չենք կարա վաճառենք ինչ-որ տեղ, այն ժամանակ կար, չէ, ստուդիաներ, ԿԿ ստուդիա, չէ, ինչ-որ, մի խոսքով այդ CD-ների բանը։ Մի խոսքով ստրկության նման համարյա, բայց դե ոբշում տրաֆիկինգ, այ պայմանագիրը ոնց է, այ պայմանագիրը չեղարկվեց, չեղարկվեց, հենց էտ այ պայմանագիրը տենց ինչ որ դատի էր ուզում տար մեզ հետ, պրոստը ինչ որ հայավարի մենք տենց հասկացրեցինք, որ սա Հայաստանն է, մեր մեղքով էլ չի տարածվի երկը, հայավարի հասկացնել, որ սա Հայաստանն է, այդ աչ զերո դանակովը տել աշ հիմա որ տեսնում եք դեր օվային, չէ, շատ լավ, ես ոչ մի բան դեմ չէ, իհարկե ոչ, այդ երկի մեջ մեծ ներդրումա ունեցել նաև Հայկոն, ով հետո ապրիկոտա խումբ էին, բայց այ Հայկի հետ հարաբերությունը ինչպես, բոլորի հետ լավ հարաբեր, ես իսկականից անկախ ամեն ինչից, ինչ որ տենց ինչ կլինի, ոնց կլինի, ես փորձում եմ միշտ լնեմ, ոնց որ կոպիտա հնչում, բայց ես սաղին ներում եմ, որտեվ իմ աս չկա ինչ կար բան ներելու, հենց այդ եմ ասում, կոպիտա հնչում, բայց դե հա իհարկե կա այն, որ օրինակ չգիտեմ, ընդհանուր հայտարիչ ենք եկել այս կամ այն հարցում, ասես ինչ որ փոքր բան էր, բայց դե հիմա հաշվի առնելով, որ մենք 18, 17, 19 ասես այս տարիքի ենք ու հիմա արդեն այսքան անցել է, ու տենց ինչ-որ լուրջ բան էլ չի եղել։ Նարեկ, բա եթե այդ երգը դուք էիք գրել և տենց լավ մթնոլորտում ընկերաբար ստացվել էր, ինչի երկրորդ գոնե մոտ այդ երգին հիտ չունեցաք, ի՞նչն էր պրոբլեմը, ինչ չկարողացաք նստել սաղով, հասկանալ, որ դա բոլորը, դա ձեր արտադրանքն է, որ մարդկանց պետք է այդ պահին, ու ես վստահ եմ, որ դեռ երկար տարիներ կաշխատեր, այդ խոհեմությունը ինչ չունեցաք։ Ես չեմ ուզում ոնց որ մեծամտություն թվա ասածս, բայց ես այդ միշտ այդ առումով միշտ ամեն ինչը ջոգել եմ, որ պետք է ես անել, պետք չի, ասենք, ամբիցիաներով առաջ գնալ, պետք է գործը ավելի առաջնային համարել, դրա այդ հենց այդ կամիպչից հետո այդ մի պատմության ստեղծվելն էլ էր այդպես մի հատ ձև, որ այդքան վիզ դրեցինք, որ այդ մի հաջորդն է գոնը լինի, իսկ դրանից հետո արդեն երրորդը չստացվեց, որովհետև ոնց որ սկսեցինք փող աշխատել նորմալ։ Ինչ եմ անում ես յուրաքանչյուր երկու շաբթի առավոտ, երբ պարտնանում եմ քնից։ Անհամբեր սպասում եմ, թե երբ է գալու ուրբաթ երեկոն։ Այսօր արդեն ուրբաթ երեկո է եւ մենք գտնվում ենք Լոս Անջելեսում իմ ամենասիրած վայրերից մեկում, Oasis կամ Oasis ռեստորանում։ Այլևս պետք չէ թռնել Մայամի Բաուլի գնալու կամ կան Լեգրանդ գնալու համար, կարող եք գալ Վենայս և արդյունքը նույնն է, այստեղ է լավագույն ուտելիքը, ես իսկապես հավաստիացնում եմ, այստեղ է լավագույն entertainment show-ն, ժամանցային show-ն, belly dancer-ներով, կրակներով show-ն, DJ-ը, ուտելիքի մասին էլ չեմ խոսում, ես հավաստիացնում եմ, որ սա լավագույն ուտելիքներից մեկն է հենց Լոս Անջելեսում և ամենակարևորը, այստեղ են լավ էներգիա և ու դրական մարդիկ։ Նաև Հարուն Արթարության, արի նաև փորձենք հասկանալ, որ շատերը խումբը սիրում էին նաև կնոջ վոկալի սուզի պատճառով։ Էդ էլ էր, բայց մտածված ո՞րն է, այսինքն էդ էլ էր հենց այդ պրոյեկտի
Ոնց որ առանց մեկը մեկի չէր լինի, կամ Հրանտոն սև չլներ, կարողա էլի չլներ ինչ-որ X խոսքի լսարան, կամ սև Հրանտոն չերքեր, ասենք տենց հայկական մոտ, հա, այսինքն մեկը մեկի հետ կապված էր, կամ նույն մեր ռեպը եթե չլներ, կլներ օրինակ, չգիտեմ, Արմենչիկ, Քրիստինե, Պեպելյան, օրինակ եմ ասում, այսինքն բոլորը իրար հետ սենց մի հատ միքս էր հավաքված, որը որ հենց էտ է գրավեց, էտ էլ չկար, դրա համար է աշխատեց, բայց ամեն դեպքում շատ ափսոս էլի։ Այդ սահմանային կետը, այդ պահը, երբ խումբը փլվեց, այն պահին եղավ, երբ Սյուզին գնաց Հայթիմ։ Չէ, Սյուզին պրոստը դուրս եկավ մեր, չուզեցավ իրար հետ աշխատենք, այսինքն, չէ, սկզբից Հայկը չուզեցավ ընդհանրապես երգել, արդեն հետը, ոնց որ արդեն չդզեց էլի, որովհետև իրար հետ սկսել ենք ու Հայկի հետ ենք հենց սկսեմ ենք մեր այդ լիքը, բան դրանից մի քանի տարի առաջ դաժե։ Հետո Սյուզին պրոստը իսկականից ենց շատ քիչ եմ նյուանսները հետ հենց իրար հետ կապած, լավ չեմ հիշում, ուղղակի ընդհանուր որոշեց, որ ես վերջի բանն եմ, ինչ-որ համերգի ժամանակ էլ չանենք, բայց օքեյ։ Հայթիմի հետ կապված, այդ ժամանակ կար երկու մեծ ռեփ պրոդուկտ հայկական, մեկը հայ տղեկն էին, ովքեր արդեն ոլորտում ունեին իրենց հստակ տեղը, դա անհերքելի էր, որ իրենք պայթեցնում էին բոլորի շքերտները, դուք եկաք, ովքեր Հայթիմին մի փոքր փորձեցին ու կարողացան դիրքերից գցել կամ հավասար կանգնել այդ պահին, սուպեր սակոների դեպեմի հետ այդ տարիներին նաև փորձեր անում, բայց դուք հարցազրույցներում եւ Հայկը եւ Հայտեղեկ ասում եք, որ չեք ճանաչում, չեք լսել սուպեր սակոին, բայց ամբողջ քաղաքներ սուպեր սակո լսում։ Չեմ իշտ, ես անձամբ ես լավ հիշում, իմ հետ զրույցում ասել եք, որ չեք խմբի պատասխանն է, ի՞նչ չեմ իշտ։ Խմբի պատասխանատուն։ Խմբի պատասխան, ադմինիստրատիվ կազմը։ Ու այդ ժամանակ խմբի հիմնական կազմից Սյուզին, ով խմբի լիդերներ, առաջատարներ մեդիայում գոնե, գնաց հակառակորդ թիմ, հայ թիմ։ Դե ինչ ասեմ, այդ ցավոտ էր ձեր համար այդ պահը։ Շեց, մայր ջան, մեր համար ցավոտ տենց բաները չի կարա լինի ընդհանրապես, պրոստը ես էլ մեր հայկական իրականությունն է, էլի հիմա ի՞նչ է կատարվում, չես տեսնում երկրում։ Մի ճակատից, մի ճակատը։ Չէ, դե դի հայավոր հիմա մտածում ես, դե այդ ավելի շատ ինքը պիտի մտածի կամ կողքից պիտի գնահատեն, ես հաստատ ինձ համարում եմ այն արտիստներից, որ կյանքում ոչ մի բանից չեմ էլ, անհնար է ես մանթոն գնեմ, որովհետև ես ինքս ինձ էլ եմ ապացուցել, որ այդքան բանից հետո հիմա մինչև հիմա ես հլանում եմ ու ես ինքս եմ անում, ոչ մեկ էլ չի անում իմ համար։ Ու դա իսկապես հարգանքի արժանի։ Նարեկ, այդ ժամանակ Հայտեղեկի հետ ակնհայտ էր, որ մեդիայում գոնե, ամսագրերում կամ էկրանին կա ինչ-որ կոնֆլիկտ, լարվածություն, կարող է դա իրական կյանքում այդպես չէր, բայց հեռուստատեսությամբ կամ տպագիր մամուլում տենց էր երևում։ Այ ինչ էր կատարվում այդ ժամանակ այդ երկու մեծ թմերի միջև։ Կոնֆլիկտ, տենց կոնֆլիկտ չէ, հիմնականում Հայաստանում լավ գիտես, կոնֆլիկտները միշտ լինում են վերջում կռիվ սպանոցի բան, մեր մոտ տենց չեղավ, նշանակում է չունենք է կոնֆլիկտ, տենց ինչ-որ լուրջ կոնֆլիկտ չի էլ եղել, ասենք Հայկոն մեր հայատիցա, ինչ-որ հիմա Միշոյի հետ շփումը, ինչպես հիմա Միշոն էլ այստեղ Միացյալ Նահանգներում առիթներ լինում, այ իրար հետ չէ, չեմ հանդիպել, տենց առիթ չի լինում, չեմ էլ չի լինում, բայց տենց որ տենում ենք, օքեյ է։ Այս մասնագիտորեն հիմա ես նայում եմ ու ինձ, ես տենց ռեպիտ շատ բան չեմ հասկանում, բայց ինչ որ նայում եմ, ինձ դուր է գալիս, որ համագործակցություններ կա այս լեյբլի արտիստային, լեյբլի արտիստի հետ, մի լեյբլի իրար հետ, այն ժամանակ ինչի չկար Հայտեղեկի ու Հայկի համագործակցություն, առաջարկներ է եղել, մի հատ եղավ, մի հատ եղավ, այդ սկզբից առաջինը Հայտեղեկ, Հայկ, բանց ես նաև երբ եղավ։ Ամեն ինչ առաջին ձեզ պատմում էր մասին, կասկա դերևան գիշերները այրջան։ Այդ մեկը եղավ, այդ էլ ճիշտն ասած եղավ այն ժամանակ, երբ որ մենք միասին եկանք Միացյալ Նահանգներ համերգի մրցանակաբաշխության, հետո ստեղ ուզում էին մի հատ Հայտեղեկ, Հայկ համերգ դնեին մեծ, տենց որոշեցինք մի հատ երկ անենք, հա, որը որ ստեղ համերգի փագում, բան սենց ու մի խոսքով, բայց այդ էր մենակ, որը որ տենց հետո չեղավ համերգը ինչ-որ, բայց դրանից հետո հետո Հայկոյի հետ ունեմ երգեր մի հատ, չէ, մի քանի հատ, տենց ընդհանուր համագործակցություններ,
առանձին երկուսով դուետ, հետո իրար հետ աշխատեցինք տարբեր համերգային պրոյեկտներով, տուր, բան, սենց։ Դես playback-ը, որը Pastor-ն քո label-ն է, ունի արտիստներ, նոր արտիստներ։ Այո։ Հիմա, երբ նայում եմ հայ տղեկի ձեր արած գործը, այդ ամեն ինչը շատ դասական գործ է համարվում, այն ամենի նկատմամբ կամ հարաբերակցությամբ, ինչ հիմա տեսնում ենք։ Հիմա ցենզուրայի տեսանկյունից էլ, ասվող տեքստերի տեսանկյունից էլ, մատուցման ձևի տեսանկյունից էլ, դեմքի ձևից էլ, սա ուրիշ է, սա ուրիշ է։ Ես էլ ասեմ, իհարկե միշտ նորը, ոնց որ մենք էլ ենք, դու էլ ես նոր եղեք ո գործի մեջ, ես էլ բոլոր, ով որ ասենք ինչ որ երիտասարդ տարիքում սկսում է բան անել, նոր է, մենք բոլորս նոր եղել ենք ու լիքը մարդ էլ չի հասկացել, բայց հիմա բաներ կա, որ ես չեմ համարում ինձ շատ հին, իհարկե, որտեվ ես այսօր էլ եմ թեմայի մեջ։ Գիտես, ուղի հարցին նաև այն տեսանկյունից պատասխանես, մենք այդ առիթը չենք ունեցել այս թեմայի մասին զրուցելու։ Ձեզ սկզբում քննադատում էին ու քարկոծում։ Իհարկե առաջին ալիքը այդտեղ է իրենց վրա վերցրին, դուք եկաք ու էլի ձեր վրա էլ կար այդ ալիքը քննադատության, խոսքի տեսանկյունից, լեզվի տեսանկյունից, ժանրը անկախ, կլիպերի մեջի ժոբ։ Հիմա ձեր արած գործը այդ ամեն ինչի կողքի ինչ որ հիմա տեղի ունենում, լրիվ մաքուր զանգակներ է։ Այդ մասին է, հիմա ոնց ասեմ, սենց ասեմ, հենց այդ եմ ասում, որ նոր բան է, բայց որ մի քիչ կարա ուրիշ ձև մեր աչքում երևա, բայց բաներ կա, որ օրինակ ես ինչքան էլ ինչ-որ էլի ռեպով զբաղվեմ, ես էլ իմ կյանքը ես կոմենկոմ, բայց ես նաև հայկական բանի մեջ էլ եմ, այսինքն հայկական մենտալից հետով էլ եմ ապրում, ոչ թե ոնց որ պարտադիր պետք է ես սենց բան ամոթա սենց անեմ, չէ, ես իհա անում եմ ինչ ուզում եմ 100%, բայց բաներ կա, որ ես լսում եմ, ասենք ինչ-որ մտքեր, որ արտահայտում են այսօրվա լիքը ջայլներ, չեմ ուզում ասեմ ես, բայց լիքը ռեփ արտիստներ էսօ, որ ասենք չգիտեմ, ես զարմանում եմ այդ մարդուն ոնց հայաթուն տրոբով չտպում, լուրջ էլի, որտեվ տնես բաներ կարող եմ երկի մեջ ասի, որ ասեմ, այս մարդու կողքի աղբերը, ընկերը, չի ասեմ, չես խոսում հայաբերը, ինչ-որ շատ բաներ կա։ Այդ թեմաների հետ կապված, տես ընդունվածը համարել, դասական առումով, որ ռեպը ինչ-որ բողոք պիտի լինի, ինչ-որ կարևոր թեմա բարձրաձայնի, քո բոլոր գործերը, որոնք դարել են հիթեր, Քամի փչից մինչև դույդու եւ այլն, դրանց մեջ չկա ինչ որ մեսիջ մեղմասած։ Ես մտը սենց եմ պատկերացնում, այսինքն ես տենց ինչ ձև կամ տենց էլ անում եմ, իհարկե պետք է բան լինես, մի քիչ էլաստիկ լինես երաշխիության, այսինքն մի ձև սենց բան ամ միշտ բողոք է, ես ալբոմ ունեմ, որ բողոք է։ Հա, բայց այդ չի դառնում։ Բայց այդ չի դառնում, բայց այդ ոչ միտեղ չի դառնում։ Չէ, օրինակ, տես, պիտի հակասեմ քեզ, Միշոն ունի գործեր վաղ ժամանակվա, որոնք կոնկրետ սոցիալական հասարակական թեմաներ էին բարձրաձայնում։ Խնդիրը ու դրանք դառնում էին հիթ։ Հա, ես բան չունեմ ասելու։ Այդ դեպքում դա չունենք։ Չէ, ես օրինակ, դե հիմա եթե տենց այդ անկյունից նայենք, ես էլ ունեմ երկեր, որոնք պարային չի, չգիտեմ, բայց էլի գինեմ բրունսկոտ երկը, որը որ լավ, հենց ինչ որ ասելիք է, բողոք է, չկան, բայց եթե դնես քո ստեղծագործությունները կշերքի վրա, իհարկե ժամանցային թեթև բանը, որը ավելի բարձր է, ու լյուբոյ արտիստի մոտ։ Այդ բրունսկը տոթի դեպքում, այդ միլիոնավոր, գրեթե տասնյակ միլիոնի հասնող վյուեր ունի YouTube-ում, պատերազմից հետո պատերազմի մասին գործա, որտեղ իհարկե դու քեզ առանգստացնող թեմաներն ես ասում։ Պատերազմի ընթացքում քո ապրումներին կամ գործողություններին, որոնք ավելի խոսուն էին, դեռ կհասցնենք առադառնալ։ Ես որպես սպառող ուղղակի երկը, որ միացնում եմ, հասկանում եմ դու ինչ ես ուզում ասել, ու ես ի դեպ կարող ես սխալված լինեմ, իմ ասածը համամարտկային ճշմարտություն չի, բայց ինձ թվում է, որ դու կիսատ ես ասում, ինչ որ դու ուզում ես ասել ու կոնկրետ չես ասում։ Դա այտենց բան ու ինչի է այտենց։ Դե ոչ թե կիսատ եմ ասում, այլ ախր բաներ կա, որ սենց սենց չես, հլը չեմ, հլը չի հասունացել երևի, որտեվ հիմա այս բայց ի՞նչ պետք է հասունանար, նարեկ ջան, պետք է Հայաստանն էլ տային, որ նոր այդ ժամանակ ասեի կոնկրետ ինչ էի ուզում ասել։ Դե հենց այդ երկի մասին ասեմ, մոտիկ ընկերները այդ ոնց որ ներկա են եղել, հենց այդ օրը, որ ամսի 9-ն էր, չէ՞, որ տենց մտ
Ամեն այդ օրը ես այդ երկը ոնց որ իմ այդ մի քանի ակնթարթ եղավ, հետո իհարկե ինձ հավաքեցի, բայց այդ օրը ոնց որ իմ երկը իմ աչքից ընկավ, ոնց որ այդ երկը անիմաստ գրած էր, այդ ես մի հատ այն օրը։ Այդ օրն էր։ Այդ բանի օր էլի, հա, նոյեմբերի 9-ներ, 8-ներ, քանիսներ։ Հրադադարի։ Հրադադարի, հա, կապիտուլացիայի օրը էլի, ոբշե։ Ամեն մարդ իր գործը պետք է անի։ Ձեզնից շատերը իհարկե կարող են պլանավորել, կարող են գտնել ավիատոմսեր եւ ամրագրել անգամ հյուրանոցներ, սակայն այդ ամենը իհարկե հենց տեղում ազդելու է ձեր նյարդերի վրա, գրպանի եւ միաժամանակ իհարկե հանգստի որակի։ Այդ առումով լավագույն մասնագետները աշխատում են Joy Tours and Travel ընկերությունում, որ արդեն տարիներ շարունակ այստեղ Լոս Անջելեսում ապահովում է մեր հայրենակիցների ու ոչ միայն նրանց հանգիստը, միաժամանակ իհարկե ուղևորություններ ինչպես Միացյալ Նահանգների ներսում, այնպես էլ Միացյալ Նահանգների սահմաններից դուրս, ու երևի ամենակարևորը Հայաստան ուղևորությունները Joy Tours and Travel-ի հետ միշտ հետաքրքիր են, փափուկ եւ իհարկե ապահով։ Այսօր մենք հենց այստեղ ենք, ինձ կօգնի Զարան, Զարա ողջույն։ Ողջույն մեր ջան։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել այս ամենազբաղված ձեր ժամանակաշրջանում։ Զարա, ինձ ամենաշատը հետաքրքիր է, թե ինչպես եք կարողանում մշտապես երկար տարիների ընթացքում գոհացնել բոլորին եւ ուղարկել լավագույն վայրերը ամենամաչելի գներով։ Շատ ճիշտ ես ասում, գոհացնել բոլորին շատ դժվար մի բան է, բայց միգուցե նրանով, որ մենք հոգ ենք տանում մեր հաճախորդների մասին սկզբից մինչև վերջ, այսինքն մեր գործը չի կայանում նրանում, որ մենք պարզապես վաճառք ենք անում, միգուցե այդպես թվա, բայց դա բոլորովին այդպես չի, մեր գործը customer service, հա, այսինքն հաճախորդների սպասարկում սկզբից մինչև վերջ, տոմսը գնելու պահից, այսինքն այն պահից, երբ նրանք մտնում են մեր օֆիս, մինչև ամբողջ նրանց ճանապարհությունը վերցված եւ երբ նրանք հետ են վերադառնում, նոր մենք շունչ ենք քաշում։ Ես կարող եմ նաեւ փաստել, որ բոլոր դեպքերում Joy Tours and Travel ընկերությունը ձեզ միայնակ չի թողի ամենատարբեր օդակայաններում եւ ամենատարբեր հյուրանոցներում օրվա ցանկացած ժամի ուղևորության ընթացքում նրանք հասանելի են եւ կարողանում են կոորդինացնել ամենը։ Զարա, սա շատ երևի կարեւոր հանգամանք է, որովհետեւ ինչ ենք մենք տեսնում ամենուր, մի անգամ գնում ես որևէ ինչոր ավիատոմս կամ հյուրանոցը սամրագրում ու հետո արդեն ինքդ պետք է գլուխ անես այդ ամենից։ Հավագույն դեպքում նրանք գունավոր մարկերով նշում են օդակայանը եւ ժամը։ Ձեր դեպքում այդ գունավոր մարկերը վերցրած գալիս եք։ Շատ հաճելի կլիներ, որ այդպես լիներ, մեր գործը շատ ավելի հեշտ կլիներ, որ դրանով ավարտվեր, բայց իհարկե ոչ, քանի որ միգուցե մենք ենք շատ ավելի պատասխանատվություն մեր վրա վերցնում, միգուցե, բայց մենք այդպես ենք աշխատում, մենք այլ կերպ չենք կարող, որտեվ մարդիկ ունեն այդ օգնության կարիքը, դրա համար էլ օգտվում են մեզանից, որովհետև եթե մարդիկ պատկերացնեն աշխարհը, պատկերացնեն ամեն ինչը շատ լավ, չեն ունեն այլևս մեր կարիքը։ Դրա համար մենք գտնում ենք, որ այո, մարդիկ պետք է ստանան այդ սերվիսը, պետք է ստանան աջակցությունը եւ ցավոք սրտի որ ժամին էլ որ դալին, ցավոք սրտի մեզ, բայց որ ժամին էլ դալինի, մենք այո մատուցում ենք այդ սերվիսը, որպեսզի մարդիկ իրենց ապահով զգան եւ պաշտպանված։ Դե դա հիանալի է։ Բոլորին խորհուրդ եմ տալիս նաեւ հետեւել Joy Tours and Travel-ի Instagram-յան էջին, Հակոբը եւ Զարան շատ են ճանապարհորդում, իրենց ճանապարհորդական լուսանկարներով ու վիդեոներով կիսվում են նաեւ մեզ հետ եւ այդ նույն որակի լավագույն մատչելի տարբերակներով հանգիստը կարող են ապահովել նաեւ ձեզ։ Lions Partners Insurance ընկերություն։ Ահա այս բարակապակցությունը ձեր ապահովության գրավականն է։ Դիմելով Lions Partners Insurance-ի լավագույն մասնագետներին, դուք ամենակարևոր ասպեկտները ձեր կյանքում կապահովագրեք։ Կյանքի ապահովագրությունից մինչև անշարժ գույքի ապահովագրություն։ Այստեղ են հավաքվել ոլորտի լավագույն մասնագետները Լոս Անջելեսում, եւ դա փաստում է նաեւ ոչ միայն գոհունակ հաճախորդները եւ հաճախորդների թվի ամենաբարձր ցուցանիշը, այլ նաեւ այն մրցանակները, որ տեսնում ենք Lions Partners Insurance ընկերության անունով։ Ընդամենը մի քանի տարվա ընթացքում այս ապահովագրական ընկերությունը կարողացել է ստանալ Միացյալ Նահանգներում ապահովագրական ընկերությունների ամենակարևոր եւ ամենաշատ մրցանակները։ Եվ իհարկե գլխավոր մրցանակը նրանց համար շարունակում է մնալ ձեր հավատարմությունը։ Փորձեք ապահովագրել ձեր հարազատներին եւ ձեզ օգտվելով Lions Partners Insurance ընկերության առաջարկված ծառայություններով։
Բայց հետո որ հավաքում ես քեզ, ջոգում ես, որ դե չփրծավ ու կյանքը շարունակվում է ու պատերազմի ընթացքում իհարկե ակնհայտ էր, որ դու դա ինքդ չես լուսաբանում կամ չես անում լուսաբանելու համար, անընդհատ երևում էր քո դիրքերում կամ ռազմադաշտում գործողությունները։ Ես հենց այդ ո՞նց եղավ, ո՞նց գնացիր, նա ինչ հանգամանքներում եղավ, ինչպես անցավ այդ process-ը։ Ես հենց ասեմ, ես ամբողջ կյանքս ոնց որ չգիտեմ, ենթագիտակցորեն պատրաստվել եմ, որ գնամ, չգիտեմ, պատերազմ, երևի, հենց ինչ-որ բան է, միշտ եղել է իմ մեջ, այսինքն ես լյուբոյ շրջապատի մեջ, լյուբոյ տեղ առիթին, առիթ, անառիթ, դες միշտ այդ բանը խոսացել եմ, որ դե եթե մենք ապրում ենք, ինչ-որ անիմաստ կլինի չանել վերջը։ Կան ընտանիքում կամ հարազատների շրջանում արցախյան պատերազմ։ Հա, պապաս, սա 88-ից վերջից մինչև 94-ը սա ընթացքը մասնակցի անցել այդ ճանապարհով, այս երկրորդ անգամ էլ տենց իրար հետ գնացինք, էլի։ Պրոստը չեմ ուզում այդ թեման շատ բան անել, որովհետև ես ուզում եմ, գիտես ինչի, որովհետև մենք հաճախ տեսնում ենք, որ մեդիան սխալ է ներկայացնում շոու բիզնեսյան կամ բեմի մարդկանց գործողությունները պատերազմի ընթացքում։ Նարեկը ինքը չի առաջարկում թեման, ես ուզում եմ պարզել ու վստահ մարդիկը գտնվեն, ում հետաքրքիր է։ Արի, հասկանալի է քո համեստությունը եւ հայ տղամարդուն բնորոշ վարքագիծ այս թեմայի վերաբերյալ, բայց արի պարզենք, թե ինչ տեղի ունեցավ այնտեղ, որտեղ քո օրինակը կարա երիտասարդների համար լավ օրինակ լինի։ Իմ կարծիքով տեղի ունեցավ այն, որ ոնց որ հիմա, այսինքն ոնց որ ինչ որ հիմա է կատարվում, որ այդպես չոր բաներ են ուզում տան, չէ՞, նույն բանն էլ եղավ այդ ժամանակ, պրոստե այդքան մարդ ոնց որ տարան սպանեցին, էլի իտոգո։ Այդ ընթացքում, երբ որ դու Արցախում էիր, հասկանում էիք, որ պարտության է գնում Հայաստանի Հանրապետությունը։ Սենց ասեմ, միշտ մտածում ես, որ կարող է դու ես սխալվում ու հենց այդ պահին դու չես ջոգում, որտեվ եթե տենց չմտածես, ոնց որ անիմաստ, այսինքն չես ուզում հավատաս, որ ոնց որ պետք է հանձնվի։ Այդ պահը միշտ դրա համար սենց մի քիչ ինքնախաբերություն, մի քիչ ոնց որ ինքս քեզ համոզել, որ չէ, երևի հենց այս պահն է, այսա ճիշտ կլինի, այս հարցը ճիշտ կլուծվի, ճիշտ կկոորդինացվի, բայց որ մինչև վերջ պարզվեց, որ ճիշտ չկոորդինացվեց ու ընդհակառակը սխալ կոորդինացվեց, որ սխալը լինի։ Մենք միշտ, երբ որ ինչ-որ ժամանակ անցնում, երբ նայում ենք գործողություններին, ավելի սթափ ու ավելի ամբողջական պատկերացում ենք կազմում։ Հիմա ժամանակ անցել, դու կարաս դրսից նայես, այն ինչի մեջ եղել ես։ Իմ կարծիքով հենց սթափ մտածելով էլ պետք է ասեմ 100%, որ կարար ուրիշ ձև լիներ ու կարար, եթե ճիշտ կազմակերպվեր, մի խոսքով 100%, չգիտեմ, 1000% գոնե, չգիտեմ, գոնե զոհերի թիվը այդ ձև չէր լինի, գոնե, չեմ ասում սարավանը, որովհետև, բայց գոնե զոհերի թիվը, որովհետև դուք էլ լսած կլինեք, լիքը մարդ, այդ շատ մարդ է ասում, էլի, որ տարբեր տեղեր, ոնց որ մտադրված մարդկանց տարեք։ Նարեկ, դու կորցրել ես ռազմիդաշտում ընկերներ ու… Դե տենց հարազատ մարդիկ է, հարազատ մարդիկ է, ոնց չէ, սա ամբողջ ազգը կորցրեց, էլի, ես տես անգամ։ Դու պատերազմից հետո դուրս եկար Հայաստանից, պատերազմի ելքը որևէ կերպով անդրադարձավ քո որոշման վրա Հայաստանից դուրս գալը։ Ես չեմ ուզում ինձ համարեմ Հայաստանից դուրս եկած այդպես կանցամի ռուսերեն ասած, բայց ինչ որ չափով հնարավոր է, հա, որովհետև համ էլ երաշտական առումով ես շուտ երկար, ասենք, քան շատ եմ գնում գալի Միացյալ Նահանգներ, բայց այս անգամ կոնկրետ այդպես պլանավորել է, ես ասենք գամ մի հատ ստուդիա, բան, ալբոմ նոր կանեմ, ինչ-որ ստեղի արտիստների հետ ինչ-որ բաներ կարող է ստացվի, ես այդտենակ չգիտեմ, սենց բաների մեջ ենք, բայց պատերազմից հետո ոնց որ մի քիչ ինչ-որ բաներից հիասթափված, ոչ թե երկրից, այլ իմ ստեղծագործական առումով
որ ուզեցա ստեղ մի քիչ փորձեմ։ Բայց մեր երկիրը հաստատ են իմ համար ամենայն դեպս այն երկիրը չի, որ ես ասեմ, չէ, всё հաջողություն, ես էլ չեմ ուզում ստեղ Հայաստանը, բան, այսպես անհնար է, այսպես բան, ուղղակի ստեղ ինչ որ բաներ կա, որ կանենք, հələ կտենանք, էլի։ Վերադառնալով հայկական ռեփի թեման, դուք հայկ խումբը Սուպեր Սաքոն նաև Հայաստանում կարողացան underground երաժշտությունը, որը եթերում հնչել պարզապես չէր կարող, տանել կենտրոնական հեռուստաալիք, հանրային հեռուստաալիք, prime time կարևորագույն երաժշտական իրադարձությունների։ Դուք ազգային երաժշտական մրցանակաբաշխության տեսքով մրցանակներ եք ստանում եւ այլն։ Հիմա այնպես է ստացվել, որ երիտասարդ արտիստներ, ովքեր այդ ժանրում են աշխատում, հակառակը խուսափում են եթերից։ Իրենց արտադրանքը, որ ես տեսնում եմ, հասկանում եմ, որ դա մտածված ու կանխամտածված ինձ հարց, որ եթերում չհայտնվի։ Չէ, դες չի իմ կարծիքով։ Կանխամտածված չի, որ եթերում։ Բայց ի՞նչ կան այդ դեպքում, եթե իրանք ուզում են, ի՞նչ չկան եթե։ Ես սենց ասեմ, իմ դե ես համարյա բոլորին ճանաչում եմ անձամբ, բոլորը մի խոսքով ավելի պարզ է, էլի, քան թվում է, սենց ասեմ։ Ուղղակի այդ մարդիկ, չգիտեմ, չեն խորանում, այսինքն իրանք կարևոր չի։ Չէ, ոչ թե իրանք բան ոնց է այդ ավելի ճիշտ մարքեթինգային մտածելակերպ չունեն իմ կարծիքով առաջ երթին ու այնպես production-ի այստեղ ոնց է, չէ, ճիշտ ինչ որ ճանապարհ սիստեմ կա որոշակի, թեկուզ rap-ը սիստեմից դուս երաշխությունը, բայց իրա քայլերը պետք է սիստեմով սիստեմատիկ ինչ որ բաներ անես, որ իրենք մարդիկ պրոստը անում են քֆուրներով, շատ է քֆուրը, բնականաբար չկա եթերի մասին խոսք, հետո կլիպերի վրա չի ծախսվում ճիշտ ռեսուրս։ Բայց դրանից հանրային հետաքրքրությունը կամ դիտումները չի նվազում։ Չի նվազում, որովհետև այսօր հնթակարակը, այսօր ասենք դեն YouTube-ը ամենաուժեղ բան հարթակն է։ Հետո լիք հիմա ես հիմա ին վրա եմ ոնց որ բան անում, ես հիմիկվա ջահելները կարող եմ եկալ են ինտերնետից ինչ որ մի հատ X bit ես հիմում։ Եկալ են վրան երկ ձայնագրեն, այդ երկը դառնա հիթ օրինակ։ Օրինակ ես տենց բան չգիտեմ, երևի այդ պրոֆեսիոնալիզմի հարցնա թե ինչն է, ես իմ ինչ պետք է լինի, տենց չի եղել իհարկե, բայց ես իմ ինչ պետք է լինի, որ ասեմ դելա ոչինչ։ Այսինքն մոտեցումը դու քո գործի այդտենց հարգանքի մոմենտը կա, էլի, ստեղծագործական։ Նարեք, ձեր սերնդից հետո կա ռեպերների, հիփ-հոփ արտիստների շրջանում արտիստներ չասենք, մարդիկ, անհատներ, ովքեր քո կարծիքով կարևոր ասելիք ունեն։ Օրինակ, ես շատ բան չեմ հասկանում եւ ինձ շատ դուր է գալիս, օրինակ, վնասակարը, վնասը։ Ու ես տեսնում եմ, որ ինքը ամենաշատ դիտումներն ունի հիմա, թեկուզ մոտ ֆոտոյով։ Հա։ Այ ինքը ինձ թվում է գտել է նաև հնչողություն ու ասելիքն էլ կարևոր է, հիմնականում կարևոր թեմաներ է արձարծվում։ Այ դու ո՞ւմ ես հավանում կամ ով է քո կարծիքով կարևոր գործանում։ Ես ո՞ւմ ա, ո՞ւմ ա ջահելներից։ Կա բոլորն էլ կարևոր գործ են անում այն առումով, որ գոնե ռեփ են անում։ Իմ համար է, ես միշտ երազել եմ Հայաստանում ինձ ռեփ մշակույթ, որ ասենք ոնց որ Ամերիկանում է, ոնց որ դաժե Ռուսաստանում է ֆրանսիական ռեփ, այսինքն ինչ որ այդպես կոմունիկացիա լինի հիփ-հոփ, որ այդպես զարգացած, ցավոք սրտի այդ ձև չեղավ, ես չգիտեմ ինչի չեղավ, բայց որ ջահելները անում են, գործ են անում, ինչ որ բան են անում, արդեն լավ է, էլի։ Բոլոր սերումների դեպքում հայ արտիստների կամ այլ ժանրում աշխատող մարդկանց, այնպես է, որ երբ ավակ սերնդին հարցնում ես երիտասարդ սերնդի մասին, անուն չեն տալիս։ Հիմա օրինակ ի՞նչն է քեզ խանգարում, մի քանի անուն։ Դե օրինակ մի ջահելներից մեն օրինակ Դև, չգիտեմ, որ իմ համար լավ շատ ուժեղ միտք ունեցող ռեփ կատարող։ Բոմբերը ոնց ու սևացած այդ ամպերը, ամպերում երբ որ կգա իրանց բախտը, գիշնեն իրանք ներքև, ոնց որ ինչ որ հրեշտակներ, թևերը բաց վերև, հիմա երկնքում են բոմբերը։ Ողջույն, մենք շարունակում ենք մեր ուղևորությունը Վինուս Գիպս խանութ սրահում։ Տոներից առաջ իհարկե բոլորը մտածում են, թե ինչ կարելի է նվիրել եւ որոնք կարող են լինել տոների համար լավագույն նվերները։
Իմ յետևում գտնվում է Սեն-Լուի եւ Հերմես ապրանքանիշի ամենագեղեցիկ տեսականին, որը ներկայացված է ձեր սիրելի Venus Gift խանութ սրահում։ Նախ երևի թե խոսենք Սեն-Լուի ֆիրմայից, որը առաջարկում է lighting-ի, կրկին ջահերի եւ մոմակալների ամենագեղեցիկ տեսականին։ Ինչպես հայտնի է, սա լավագույն ֆիրմաներից մեկն է, որը աչքի է ընկնում իր որակով, պատմական նշանակությամբ եւ միաժամանակ երկե գույների ֆանտաստիկ համադրությամբ։ Ինչպես տեսնում եք, այս գեղեցիկ մոմակալը կամ այս ջահը կարող են ունենալ ամենատարբեր երանգները եւ գույները, եւ ամենատարբեր հենց այդ հավաքածուները ներկայացված են նաեւ Venus Gift խանութ սրահում։ Ձեր էկրանների ներքևի հատվածում դուք տեսնում եք տվյալները, զանգահարեք կամ պարզապես իհարկե այցելեք հյուրընկալ այս խանութ սրահը, որտեղ աշխատակիցները ձեր բոլոր հարցերին կտան սպառիչ պատասխաններ։ Իմ ուշադրությունը գրավեցին նաեւ այս գեղեցիկ բաժակները, որոնք ի դեպ նորույթ են։ Այն կարելի է օգտագործել երկու տարբերակով, եւ այսպես, ինչը վստահ եմ, որ իհարկե հանդիսանում է նորույթ շատերի համար։ Իսկ այս լապտերները, այս լուսավորող գեղեցկուհիները, իհարկե եւս հավականին հետաքրքիր լուծում են ու նորույթ։ Ինչպես տեսնում եք, դրանք աշխատում են առանց մալուխների եւ իհարկե դրանք աշխատում են պարզապես մարտկոցների վերալիցքավորման տարբերակով, ավելի քան 8 ժամ դրանք կարող են աշխատել, կարող եք տեղափոխել իհարկե, ինչպես տեսնում եք, դրանք առանց մալուխների են աշխատում ու իմ տեսած ամենագեղեցիկ լուսավորման տարբերակներից է։ Այս հատվածում գտնվում է հենց Հերմես ապրանքանիշի լավագույն տեսականին եւս։ Ինչպես գիտենք, այս դեպքում աչքին հաճելի են եւ գրաֆիկական լուծումները, եւ պատկերները, եւ հին printer-ը, եւ իհարկե գույների ամենագեղեցիկ համադրությունները, որոնք վստահ եմ տնային տնտեսուհիները, ովքեր մեզ այժմ դիտում են, կարող են համալրել իրենց ունեցած հավաքածուները։ Այցելեք Venus Gift խանութ սրահ, որտեղ կգտնեք ավելին, քան տեսնում եք ձեր էկրաններին այժմ։ Մեզնից յուրաքանչյուրը ունի այս կամային ոլորտից լավ հասկացող ընկեր, եւ մշտապես մենք խորհուրդներ ենք հարցնում այս կամային թեմայի վերաբերյալ մեր ընկերներին։ Խոհարարական ու գուրմե թեմաներով լավ հասկացող իմ ընկերներից մեկը վերջերս ինձ տվեց Խավիար and Delicatesse խանութ սրահի այցեքարտը ու ասաց, որ ես անպայման պետք է գամ այստեղ, որովհետեւ այստեղ են վաճառում ու պատրաստում ամենահամեղ ուտեստները, լինեն դրանք աղցաններ թե տաք ուտեստներ, մամայի պատրաստած բորշը կամ տատիկի փակած պահածոն։ Իսկ այս խանութը հատկապես հայտնի է նաև սև ու կարմիր խավիարի ներմուծմամբ ու վաճառքով։ Էնպես որ եկեք միասին պարզենք, հասցեն գտնվում է Նորթ Հոլիվուդում, դուք տեսնում եք էկրանի ներքևի հատվածում, ես Գլենդելից քշել եմ այստեղ ու հասել, պարզելու համար արժեր արդյոք, թե ոչ։ Ձեզնից շատերը կարոտել են ոչ միայն մամայի պատրաստած բորշը կամ տաք ուտեստները, որ այս խանութում դուք կգտնեք, այլ նաև տատիկի պահածոները, որոնք իհարկե այս խանութում առկա են։ Դրանք ներմուծվում են Ռուսաստանից, Ուկրաինայից ու Հայաստանից։ Այս մեկը օրինակ Բաբուշկինը տատիկի պահածոներից է։ Իհարկե մեզնից քչեր ունեն ժամանակ ու տաղանդ պատրաստելու համով աղցաններ, տոլմա, թթու դնել եւ այլն։ Այս պարագայում մեզ օգնության է հասնում հենց այս խանութ սրահը, որտեղ առկա են եւ լավագույն թթուները հայկական, միջին արևելյան ուտեստները, աղցանները եւ իհարկե ամենակարևորը թփով ու կաղամբով տոլմաները։ Լինի սեղանը տոնական թե առօրյա, յուրաքանչյուր պարագայում տաք ուտեստները ամենակարևոր բաղադրիչներից մեկն են։ Այս խանութ սրահում հենց իրենք են համեղ պատրաստում այս տաք ուտեստները, մսից, ձկան ամենատարբեր տեսականիները եւ իհարկե այդ ամենը բավականին մատչելի ու հարմարավետ գնով։ Ժողովուրդ, այս խանութ գալիս են իհարկե լավագույն ապրանքատեսականին գնելու համար, լավագույն բանջարեղենը, լավագույն մրգերը, լավագույն արդեն պատրաստի ուտելիքը, բայց ամենակարևորը Խավիար and Delicatesse-ն խանութ գալիս են հիմնականում գնելու կարմիր ու սև խավիարի
լավագույն տեսականին մի քանի ընկերություններից։ Իսկ հա Փավա կոչվող Սև Խավիարի ընկերությունը հենց այս խանութ սրահն է ներմուծում Միացյալ Նահանգներ։ Վստահեք մեզ եւ իհարկե հենց եկեք այս խանութ փորձելու համար իրենց Սև ու Կարմիր Խավիարը։ Խավիարըն դելիկատեսն խանութ սրահը 1995 թվականից ներմուծում է Սև ու Կարմիր Խավիար եւ հանդիսանում է Փավա Խավիարների ընկերության բացառիկ ներկայացուցիչը Լոս Անջելեսում։ Արագ, համեղ ու ամենակարևորը որակյալ մթերքից։ Այս երեք բաղադրիչները ինձ համար ամենակարևորն են, որովհետև տանը ես չեմ պատրաստում։ Փոխարենը իհարկե այսուհետև գիտեմ, թե ուր եմ գալու համեղ ուտելիքների համար։ Կա մի բան, որ խորհուրդ չես տալիս լսել։ Հայկական հիփ-հոփից խորհուրդ չեմ տալ լսել։ Չէ, հաստատ չեմ ասի, որտեվ չկա, որ ոչ թե, այսինքն հնարավոր է լինեն, բայց այտենց կրիտիկական մեկը չկա, որ ասեմ, մի լսեք, թե որ թոյետը թող սաղը լսեն, մեջներից լավը ընտրեն, հաստատ պետք է ինչ որ այտենց բանը լինի, էլի սերուստի։ Դու խոսում ես քիչ առաջ այդ ժանրում կոմունիկացիայի մասին կամ համագործակցության կամ ընդհանրապես կապի մասին։ Ես այդ կապը էլի շատ բան չհասկանալով, բայց տեսնում եմ, որտեղ ինձ միշտ հետաքրքիր է ոլորտում ինչ է տեղի ունեմ, դրան միշտ նայում եմ, ինչ կա, չկա։ Ինձ հետաքրքիր է օրինակ այդ Երևան Մոբ պրոյեկտը, որի շրջանակներում ես տեսնում եմ, որ այդ կոմունիկացիան կա, մեկը դյուսի հետ աշխատելու կամ հակառակը ագրեսիայի բանավոր կամ ինքը այդ տենց պրոյեկտները, որոնք որ շատ ձևով հիփ-հոփ են ներկայացնում Հայաստանում, ամեն շատ շատ հենց այդ դրանով էլ նաև դրանով էլ է զարգանում մշակույթը։ Այդ Երևան Մոբը Մանչն է անում, Մանչ անունը, մեր լավ ընկերն է։ Շատ լավ պրոյեկտ է ու տենց լիքը անհայտ երեխեք է կային, որ ես չէի ճանաչում, այտեղ են տեսել, ցածր բաները դուրս եկել է մի բան։ Դու այսօր ունես քո լեյբլը եւ այդ լեյբլի տակ կան արտիստներ։ Նշանակում է, որ դու այդ արտիստերին պրոդյուսինգ ես անում կամ գոնե օգնում ես միտեղ հասնել։ Ես ցած կյանքս գիտեմ, երաշտական կյանքս նկատի ունեմ, միշտ ինչ որ ջայլների ոնց որ փորձել եմ ինչ որ ձևով հենց պրոդյուսեր լինել, ինչ որ բաներ օգնել, թեկուզ չգիտեմ, ես չլնեմ անմիջական իրանց այդ աշխատող, բայց իրանք եղել են իմ ստուդիայում միշտ ու ինչ որ մեխանիկորեն օգտվել են լիքը բաներից։ Այսինքն այդ կոմունիկացիան ես միշտ փորձել եմ ստեղծել 100%, ասենք բոլորը այդ կարան ասեն, բայց ամեն դեպքում այդ ֆինանսական կոմերցիայի առումով միշտ էլ չի ստացվի ինքը ոնց որ ստեղ կարալնի կամ Ռուսաստանում։ Ո՞նց է ծնտրում այդ արտիստներին, рэփ արտիստներին, ովքեր որ քո լեյբլի տակ պետք է ենք։ Հիմնականում դե մի քանի անգամ կաստինգներ եմ արել, այսին գալիս էին լիքը ջայլներ, ասենք տենց ինչ որ խնդիր էինք տալի, ինքը կարթում էր կամ ինչ որ ֆրիստայլեր անում կամ մի խոսքով լիքը տենց շատ կաստինգներ ա եղել, որ մասնակցել են տղեկը։ Բացի դրանից, այն որ նաև քանի որ կոմերցիոն բանը քիչ ա, մի խոսքով սպասելիքը, հիմնականում դե նայում ենք, որ համել նորմալ մարդ լինի, որտեվ ընդհանուր մի հատ բանի մեջ ենք, որտեվ այս հիփ-հոփ ոնց որ այդ կուլտուրան մի քիչ նաև այտենց ընկերական սա միշտ իրար հետ ինչ որ ստուդիայում սաղորը նստած ինչ որ ընդհանուր պետք է ընդհանուր բանը լինի մարդու հետ, էլի։ Հիմա երբ հայկական հիփ-հոփը, հայկական рэփը չկա հեռուստատեսությունում, այսինքն լայն զանգվածները դա չեն լսում։ Դա օրինակ շատերը կարան որպես դեգրադացիա հետընթաց գրանցել, ոլորտի տեղի տալը գրանցել։ Այ քո դիտարկմամբ, քո տեսնելով դա զարգացմանը նպաստելու է, թե հակառակը դա դեգրադացիային է նպաստելու։ Ես ես վերջերս արդեն նենց բանը վերջի ես մի տարի երևի որ ստեղ եմ կամ արդեն մեկ է։ Դե ոնց է նայվում, հասկանում ես, այսինքն մեկը բոլորը, այսինքն TV-ին ինչ որ մի հատ էտապ է կա, որ ես արդեն TV-ը չէի ուզում, ասենք դեր չէ, այն ժամանակ կլիպը իր անում
զանգում էի մեր կլիպը բան է սապրի մեր ռանստե բան արդեն բայց մի հատ ինչ-որ որոշակի չգիտեմ կամ տարիքից է կամ չգիտեմ ինչից է կամ YouTube-ը արդեն այնքան է իրան ցույց տվել որ էլ ոչ էլ խորանում ենք դրա մեջ հիմա երբ դու շարունակում ես անել աշխատանք բայց այդ աշխատանքը այն արձագանքը չունի ինչ քո առաջին գործը հա բնականաբար երբ դու ինքդ քո հետ ես մնում ու հիշում որ դու հայկական շոու բիզնեսի ամենահայտնի հիթի համահեղինակն ես, ամենահայտնի հիթը կատարած մարդկանցից մեկը։ Ու հիմա քո արած այլ մարդկանց այդ մասշտաբով չի հետաքրքրում։ Քեզ համար այդ պահը ցավալի բառ չասը, բայց արդյոք չեմ լացում, հա։ Չէ, բարձր, պատուհանակոքին չես նստում, ալսուի երկերի տակ ճայով չես լացում, բայց այդ պահը հասկանալ, որ ժամանակները անցան։ Ես հենց այդ եմ ասում էլի, ես իսկականից չեմ կարում ասենք մանթոն գնեմ էլի, այսինքն միշտ ինչ-որ ավելի լավ պահեր ալում եմ կյանքում, որ մեկը մեկին փակում այդ, դե բնականաբար նորմալ ասենք բանական մարդը, դե ինչ-որ ստեղծագործողը պարզ ասում է, դե տարիքում սենց էր, լավ էր, չգիտեմ, բայց դի գիտակցես, որ գնում է ժամանակը, կարա եւ սենց էլ լինի նորմալ է բայց հլը ես եմ որ իմ հլը չեմ հանձնվել սենց ճակերտավոր ասած ու հլը դի արվի ասենք ինձա որ ամեն ինչ դեռ արժանում ու վերջում նաեւ դու հիմա ամերիկայում ես ապրում ռեփ կամ բնակվում ժամանակավոր ռեփի հայրենիքում լոս անջելեսն էլ դրա արտադրման կենտրոնն է համարվում ժամանակակից ռեփը աբսուրդի է հասնում որ ժանրային առանձնահատկությամբ չկա հիմա ժանրային որևէ ռադիոյով երգը լսում ես, չգիտես դու լսում ես հիփ-հոփ երգ թե ֆանք թե ինչ։ Արտակին տեսքը ռեպերների եւս ֆանք արտիստների է հիշեցնում, այն ժամանակ քարով երևի կծեծեին, եթե տենց ռեպերներ լինեին, հիմա իրանք են թելադրում թե ինչ պիտի լինի։ Այդ առումով քո արած գործը դու տրադիցիոն եւ հին Բարիսլավի մաստով ռեփն ես ներկայացնում եւ արտակնապես էլ հենց ես ոնց որ միշտ եղել ես եւ դժվար է քեզ պատկերացնել անհնարին է պատկերացնել այս տենդենսների մեջ։ Այ չես հասկանում այստեղ որ քո արած գործը չի համապատասխանում, հա, ֆորմատի մեջ չի։ Ես ճիշտն ասած հենց ես ապրում եմ ոնց որ իմ ես իմ ապրելակերպն է այս ինչ որ կա, այսինքն ես հենց չեմ շատ քիչ դեպքերում կարող եմ ես ինչ որ նաև խաղամ կերպար իմ ստեղծագործություններում, բայց ոնց որ ես չեմ խորանում էլի, ոնց կա մետեմ ու բացի դրանից միշտ բանա էլի պատտվում է էլի միշտ էս այդ տենդենսն է բան ունենալու, այսինքն պրոստը պետք է տանես ինչ ինչ դուրդ գալիս է, ես շատ բաներ օրինակ չգիտեմ հիմա կոնկրետ չեմ ասի բան, բայց նիքը նյուանսներ կա իմ արած գործերի մեջ, որ չէլ չի դուրս չի գալի, այսինքն ես այ հիմա օրինակ նայում եմ գրեմի մրցանակաբաշխությունը, գրեմիում գրեմի աստանում հիփ-հոփի համար մի տղա, ով ռեփ արտիստ է, շրջազգեստով է, յուբկայով է հանդես գալիս ու ինքը բացայտ գեյ է, բաց մարդը ոչ ավանդական, սեռական, ոչ տրադիցիոն կողմնորոշում ունի։ Հիմա եթե քեզ մոտարապես 10 տարի առաջ ասենք, որ գրեմի կստանար տենց, ռեփերը չէ իր հավատը, այ քո վերաբերմունքը ինչ, ոնց է դրա։ Դե ով ինչ ուզում է թվանի, բայց այդ հիփ-հոփը ի սկզբանե հենց այդ է, որ իրա մի քիչ ավելի տենց բրուտալ, մի քիչ ո՞ն է, հենց կոնկրետ բրուտալ փողոցների փողոցային փողոցից սկսած երաշտությունա տես տաղավարի բանյատներով ինչ որ sense բաներով շատ խորթ է իմ համար, բայց դե հիմա ինչ է։ Եթե լիներ հայ ռեպեր, ով ոչ ավանդական տրադիցիոն սեռական կոմերշում ունի։ Գեյա։ Ոնց կվերաբերվեր։ Ապա չի վերաբերվի։ Ես ինչպես բոլոր մարդկանց իմ համար, այսինքն եթե ես ինչ որ ձև վերաբերվեի, ի՞նչ է փոխվելու խոսքի։ Ոլորտի պատասխանատու ես։ Չէ, Մայր ջան, դե չեմ կարծում Հայաստանում տենց հիմա մեկը կա, որ տենց հիմա օրինակը վեկալենք, ասենք ես մարդը, որ պարզվի գեյա, ինչ կանեի։ Ոչ մի բան, ինչ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, տետատետում Նարեկներ Մեծ Հայքից։ Շարունակեք մեկնաբանել, բաժանորդագրվել, դրեք զանգակները ու կիսվեք այս տեսանյութով։ Շնորհակալություն։
Իմ կողքին այս պահին ամենահայտնի մեյքափ արտիստներից մեկը Ալիս Աթախանյանը։ Ողջույն Ալիս։ Ողջույն Մհեր ջան։ Դուք չեք դադարում մեզ ու մեր հետևորդներին զարմացնել, այս անգամ արդեն նոր location-ի ու հիանալի George Cot Academy-ի բացման կապակցությամբ շնորհավորանքները մեր ընդունեք։ Շնորհակալ եմ։ Եվ պատմեք, թե ինչպիսին է լինելու այս գեղեցիկ ակադեմիան։ Այսօր շատ ուրախ եմ եսի, քանի որ տարիներ նեղությունը արդեն այսօր պատասխանը ստացա, եւ մի քիչ բացատրեմ, որ ինչպես եմ ծանոթացել George-ի հետ։ George Cot-ը ինքը շատ հայտնի hairstylist է, որ ապրում է Սոչիում, եւ ես եղա իր օրգանայզերը 2016-ին։ Սա ծանոթացանք, ունեցանք շատ մեծ շո իր համար Glendale-ում եւ actually Los Angeles եւ New York-ում։ Այդպիսի ծանոթարարությունից հետո մենք սկսանք իրար հետ ավելի շատ խորը աշխատանքի մասին խոսել եւ որոշեցինք, որ ունենանք իր դպրոցը Ամերիկայում, քանի որ ինքը շատ հայտնի է, կարող եմ ասեմ, լրիվ երկրագունտին է։ Այո, Գյորգին աշխարհահռչակ վարսահարդար է, ում դասընթացներին հետևում են ամենատարբեր քաղաքներում, Եվրոպայում, Միացյալ Նահանգներում, արդեն Հայաստանում եւս։ Այ ինչպես ստացվեց, որ Գյորգին վստահեց հենց ձեզ իր ակադեմիան, որովհետև դա մեծ պատասխանատվություն է նաև։ Էդի աստու կամքն էր, իմ կարծիքով։ Գյորգին ինքը շատ հմուտ արտիստ է եւ ամեն մեկի հետ չի աշխատում, Մհեր։ Եվ կարող եմ ասեմ, էդի շատ մեծ բախտ էր ինձի, որ ունթունավ լինեմ իր օրգանայզերը։ Եվ որ իրար հետ աշխատանք, ինքը տեսավ իմ նեղությունները, իմ աշխատանքը, ու ես եկա իրան արդեն ավելի շատ, ու դրա համար մենք որոշեցինք 2016-ից, որ մենք ունենանք իր դպրոցը United States-ում եւ կոչվի George Cot Academy USA։ Եվ 2022-ին մենք ստացանք այդ հնարավորությունը եւ այսօր մենք ունենք, այսինքն 6 ամիս մենք արդեն աշխատել ենք դպրոցը, եւ այսօր մենք կատարում ենք grand opening-ը։ Որքան են տևում դասընթացները, որքան ժամանակ է պետք այդ ցանկալի, բաղձալի դիպլոմը, լայսենսը իրավունք ստանալու։ Դասընթացները ունենք 1 տարով, վարսարդարների համար դասընթացները 1 տարի են, էսթետիշների համար դասընթացները 6 ամիս են, մանիկյուրի համար 4 ամիս են, բայց մենք ունենք նաև կրճատած օրեր, շաբաթական 2 օր, որը հնարավորություն է տալիս եւ աշխատել եւ զուգահեռ սովորել։ Եթե Լոս Անջելեսում վատագույն վարորդների մրցույթ կազմակերպվի, ես հաստատ երկրորդ տեղը կզբաղեցնեմ։ Ինչի երկրորդ տեղը, որովհետև առաջին տեղի համար հաստատ չեմ ձգի մի սխալ բան կանեմ այնտեղ, ու առաջին տեղ ինձ չեն տա ամենավատ վարորդների։ Ինձ ամենաշատը այս քաղաքում Լոս Անջելեսում հարկավոր է body shop կոչված, այսինքն ավտո վերականգնման եւ ավտոյի վերանորոգման տեղ։ Եվ այդ առումով իհարկե մենք գտնվում ենք լավագույն վայրում, արդեն փորձից սեփական կարող եմ ասել, Competition Collision Center։ Այստեղ ամենակարևորը աշխատում են մեր հայրենակիցները, ովքեր աշխատում են շատ սրտացավ, մաքուր։ Այստեղ է նաև Մանոն, Էմանուել Վարդանյանը, ով ներկայացնում է հենց Collision Center-ը։
ման ինչա հարկավոր մարդկանց դիմելու համար Competition Collision Center։ Նախ մեր ջան, ես ուզում եմ հաստատեմ քո ասածը, որովհետև ոնց չէ, դու ամիսը գոնե մի անգամ զանգում ես, ասում ես, ման ջան, շտապ պետքա մեքենա սարքենք, վնասվածք ունի, բերում ես, գիտես, ոնց որ միշտ 3 օրվա ընթացքում մաքսիմում սարքում ենք, եթե մեքենան մեծ խնդիրներ ունի, տևում է մոտ մի շաբաթ, բայց պատրաստում ենք այնպեսին մեքենան այնպես ենք ֆիքսում, որ խնդիրներ չունենան, հաճախորդը հետ չգա, չասի, որ գիտեք ինչ կա, այս ինչ մասը լավ չի պատրաստվել։ Գեղեցիկ ֆիքսում ենք ամեն ինչ նորմալ, որ հաճախորդը գոհ լինի, մենք էլ գոհ լինենք, բոլորը, ու այս ամեն ինչը մենք անում ենք, որ ոչ մի հայ Լոս Անջելեսում իրեն օտար չզգա ու միշտ գոհ լինի իր մեքենայից։ Ես ուղղակի ունեմ ավելացնելու միայն մի բան, որ մեր հայրենակիցները այստեղ աշխատող ամենատարբեր շերտերում աշխատողները մեքենաներին հաճախորդները վերաբերում են այնպես, ինչպես իրենց սեփական մեքենաներին, անում են շատ կարճ ժամանակում, շատ որակով, շատ մարդկային ու շատ նորմալ մոտեցմամբ։ Ես առաջարկում եմ շրջել ու պարզել, թե ինչ է կատարվում նաև հենց այստեղ Competition Collision Center-ում։ Վարում եք իմ նման Toyota Prius, թե օրինակ մի հարուստ մարդու նման Bentley, այստեղ ընդհանրապես տարբերություն չկա, որովհետև բոլորի մեքենաները վերադառնում են իրենց նախնական որակյալ գործարանային տեսքի, եւ որ ամենակարևորը, ամենակարճ ժամանակահատվածում այստեղ տալիս են ձեզ նաեւ rent-a-car կոչվածը, այսինքն ժամանակավոր փոխադրամիջոց, որպիսի անցումը առանց ձեր մեքենայի լինի փափուկ ու հարմարավետ։ Ու ամենակարևորը, այստեղ լավագույն գներն են քաղաքում։ Ես տեսնում եմ նաև մեր գործընկերներից հայտնի դերասան Բեն Աֆլեկին, աներեգություն Բեն Ավետիսյանին, ողջույն։ Բարևներ ջան։ Ո՞նց ես։ Լավ, դու ո՞նց ես։ Պաստորեն, դու էլ ստեղ գործ ունես։ Ես եկել եմ իմ մեքենայի հետևից, ոնց հասկացաք, իմ մեքենան ստեղ է սպասարկվում, ընկերներից բիզնեսն է, բայց ընկերներինը սա դրա համար չեմ ասում, այստեղ մաքսիմալ արագ է սպասարկվում մեքենան, աշխատում են ազնիվ, ու գրեթե 3.5 օր հետո արդեն իմ մեքենան պատրաստ է եկել մեքենայիս հետևից, այնպես որ բոլորին խորհուրդ եմ տալիս, կան ստեղ իրենց մեքենաների հարցերը լուծեն, ցարքեն, որովհետև մաքսիմալ արագ է ամեն ինչ լինում, այդ ամենակարևորն է ինձ թվում է բոլորի համար։ Ձեզ եւս իհարկե շնորհակալություն մեքենան սարքելու համար, հիմա այս տված այդ ինֆորմացիան շատ կարևոր է, բայց բոլորը խնդրելու են ինձ հարցնել, ես Bentley-ն կոննա, թե չէ։ Ես ուղղակի պատահական գույնով եմ հակել։ Ուղղակի համադրվել եմ։ Համոզվում եմ։ Դե ինչ եկեք Competition Collision Center, այստեղ լավագույն մասնագետներն են, ամենալավ ժողովուրդը ու ամենավորակյալ սպասարկումը։ Ցանկանում եք գնել կամ վարձել միանգամայն նոր մեքենա, մեքենա, որն ամբողջապես զինված է ու պատրաստ անգամ բոլոր թղթաբանական ձևակերպումների համար, կամ գուցե փնտրում եք ձեռք բերել օգտագործված մեքենա, սակայն զրո խնդիրներով, առանց այն խնդիրների, որոնք սովորաբար օգտագործված մեքենաներն ունենում են, բարի գալուստ MX Motor Lounge and Leasing։ Մենք կարող ենք առաջարկել ձեզ լավագույն տարբերակը՝ լավագույն գներով։ Մենք ունենք ավելի քան 20 տարվա աշխատանքային փորձ որպես պրեմիում մեքենաների գործակալներ։ Մենք համագործակցում ենք ավելի քան 2000 ընկերությունների հետ ողջ Միացյալ Նահանգների տարածքում, ապահովելով լավագույն ձեղջերն ու առաջարկները մեր հաճախորդների համար։ Մենք գիտենք, որ դուք մեծ ակնկալիքներ ունեք, բայց որպես մեքենաներ տրամադրող ընկերություն մենք ընդունում ենք այդ մարտահրավերը ամեն անգամ եւ յուրաքանչյուր հաճախորդի համար։ Մենք վաճառել ենք ավելի քան 40,000 ավտոմեքենաներ եւ նվիրել ենք մեր հաճախորդներին լավագույն փորձառությունը։ Ապահովեք ձեր ժամադրությունը հենց այսօր եւ թույլ տվեք մեզ ձեզ ցույց տալ հիանալի ավտոմեքենաներ։ The story you're about to hear is true.